են Նարեկ Մարյանին, պարոն Հակոբյան դեպքը որ փողոցում է տեղի ունեցել եւ որտեղից է Նարեկ Մարյանին բերվել։ Դեպքը տեղի ունեցել Փարպեցի փողոցում, որտեղ վետո հասարակական շարժման գրասենյակն է եւ գրասենյակ ժամանելիս դիմակավորված մարդիկ համազգեստով այսպես առևանգում են Նարեկ Մալյանին։ Իմ մոտ հայտնվեց այդ տեսանյութը, անմիջապես որոշեցի հանրայնացնել, որպիսի հանրությունը տեղյակ լինի, ինչ է կատարվում, նոր ռեպրեսիաների ալիքից տեղյակ լինի, որովհետև Նարեկ Մալյանը անձամբ երբևիցե չի այսպես հրաժարվել ներկայանալ ոչ ոստիկանություն, ոչ քնչական մարմիններ, անգամ վերջերս 100-երորդ այսպես իր մուտքը ոստիկանության բաժին տոնեց, քնչական մարմին տոնեց եւ որևիցե խնդիր չի եղել եւ այս մասկի շոուն, որ կազմակերպվել է, հանրությունը սրա մասին պետք է տեղյակ լինի, հանրությունը պետք է իր գնահատականը տա եւ բոլորը պետք է իմանան, ինչ է կատարվում ներկայիս Հայաստանի Հանրապետությունում, որ մարդուն կարելի է առանց հրավիրելու, առանց ինչ որ խնդիրների հետ կապված տեղյակ պահելու բաժին համապատասխան հարցով հրավիրել, ուղղակի որպես ծայրաստիճան վտանգավոր հանցագործի բերման ենթարկել պոլերին տալով, ասֆալտներին տալով, ձեռնաշղթաներին հակցնելով, այն դեպքում, երբ որ մենք տակավին վերջերս ընդհանրապես տեսանք, որ զինված մարդը շենք է գրոհում, պատանդառություն է անում, դրանից հետո այսպես թանկարժեք մեքենայով դուռը բացելով իրեն տանում են, ուղեկցում են դեպի ոստիկանության բաժանմունք։ Սա ուղղակի խայտառակություն է, սրա գնահատականը պետք է հանրությունը տա, սրա գնահատականը պետք է նաև միջազգային կառույցները տան, եւ ինչպես Հայաստանում, այնպես էլ աշխարհում պետք է տեղյակ լինեն, թե ինչ դիմակ ունի, ինչ դեմք ունի ներկայիս ռեժիմը, որ հաստատվել է Հայաստանում։ Վարկած ունեք, թե ինչու են Նարեկ Մալյանին բերման ենթարկել։ Բացարձակ տեղյակ չեմ, որևիցե վարկած չունեմ, գուշակություններով չեմ ցանկանում զբաղվել։ Այս պահին էլ մտահոգ մարդկանցով, մարդիկ, ովքեր ճանաչում են Նարեկ Մալյանին, եկել ենք այստեղ պարզաբանում ստանալու համար, հասկանանք ինչի համար են մարդուն բերման ենթարկել, եւ ոչ միայն բերման ենթարկել, այլեւ այդ եղանակով բերման ենթարկել, դիմակավորված գետիններին տալով, այսպես ձեռնաշղթաներով, որպես ծայրաստիճան վտանգավոր հանրության համար վտանգ ներկայացնող մի մարդասպան մանյակի այսպես։ Եվ սրա պատասխանը մենք հուսով ենք, որ շուտով կստանանք պատկան մարմիններից, դրա համար էլ այստեղ ենք։ Դուրս է շրջանառվում, որ նաև Կոստանտին Տերնակալյանին են բերման։ Տեղեկություն չունեմ։ Ինչ է կարծում, քաղաքական ենթատեքստ կա այստեղ։ Միանշանակ քաղաքական ենթատեքստ կա, հենց այս գլխից պետք է դա ֆիքսել, հենց սա պետք է այս գնահատականը տալ, դրա համար էլ մենք այստեղ ենք, որովհետև Հայաստանում այսօր հենց քաղաքական ենթատեքստերով է միայն տեղի ունենում նման ձերբակալություններ, նման բերման ենթարկելու իրադարձություններ, եւ հանցագործները, ովքեր մարդ են առևանգել, ովքեր տեսագրությունը կա, քրեական գործով են անցնում, հանցագործները անցնում են այսպես այսօր ազատ ման են գալիս, իսկ մարդը, որի հետ կապված որևիցե խնդիր չի եղել, երբեք քնչական մարմիններ, ոստիկանություն, ժամանելուց, բացատրություն տալուց, քննությանը աջակցելուց չի հրաժարվել այդ անհատը, այսօր նման բռնի կերպով, նման խայտառակ կերպով բերման է ենթարկվում։ Սա խոսում է նրա մասին, որ այստեղ ոչ թե քաղաքական ենթատեքստ կա, սա հենց քաղաքական է, եւ սա Նարեկ Մալյանի անձի դեմ չի միայն ուղված, սա ուղված է բոլոր այլախոհների դեմ, բոլոր մարդկանց դեմ, ովքեր այսօր անդիմադիր խոսք են ասում, ովքեր այսօր բարձրաձայնում են այն իրականության մասին, որտեղ մեզ գլորել է Հայաստանի ներկայիս ռեժիմը։